բարդ խաղ ստացվեց, դարձա թույլ չէր տալիս ավելի արագ ֆուտբոլ խաղալ։ Հիմնականում խաղում էին բարձր փոխանցումներով։ Երկկողմանի լավ խաղ էր, ինձ թվում է արդյունքը համապատասխանում էր խաղին։ Դե բնականա դժվար էր, Մանուչարյանը միշտ խաղում էր հիմնականում աջի եզրում, թե պաշտպանությունում, թե կիսապաշտպանությունում, բայց փորձում էինք ակտիվությունը ցնել խաղում, բայց ստացվեց, թվում է, լի խաղը համապատասխանում էր։